Ողջույն, սիրելի հայրենակիցներ, ուղիղ եթերում Նոյան Տապանն է։ Եվ մեր հյուրն է այսօր։ Արտակարգ և լիազոր դեսպան, հայ-ռուսական սլավոնական համալսարանի համաշխարհային քաղաքականության և միջազգային հարաբերությունների ամբիոնի վարիչ, Հայաստանի դիվանագիտական հիմնադրամի նախագահ Արման Նավասարդյանը։ Պարոն Նավասարդյան, ես ողջունում եմ ձեզ Նոյան Տապանում և շատ շնորհակալ եմ, որ այսօր մեզ հետ եք։ Տեսել եմ ուրախ։ Պարոն Նավասարդյան, մեր վերջին հանդիպումը մայիսի 1-ի նախորեին էր։ Անցավ այդքան։ Հա, երբ ազգային ժողովում, հիշում եք, պետք է քննարկվել Նիկոլ Փաշինյանի ուրեմն թեկնածությունը որպես վարչապետի, իհարկե Փաշինյանը այդ պատնեշը հաղթահարեց, բայց թվում է, թե 1 դար է անցել։ Իրականում ընդամենը 100 օրվա մասին ենք խոսում։ Ընդամենը 100 օր, թե արդեն 100 օր։ Արդեն երևում են միտումները, թե կարելի է եւ կարելի է արդյոք։ Միտումները դիտին գան են սկզբից էր երևում։ Թե որտեղ են ասել եւ ինչ է հիմա սպասվում մեզ, դրա մասին է խոսքը, բայց հիմնական գիծը, ինչպես ասում են, գլխավոր գեներալնա լինիա։ Դա գծված է եւ իրենք գնում են, մասնավորապես Փաշինյանը ես նկատի ունեմ։ Բայց թե ինչ արկելքների եւ ինչ դժվարությունների են հանդիպում, ինչպես բոլոր հեղափոխությունների հետ է լինում, դա այսօր մենք ականատես ենք դրան։ Եվ այդ կապակցությամբ 100 օր ավարտվելուց հետո այդ հանդրահավաքը, որ հրավիրվել է, ես կարծում եմ, որ ստուգատեսի նման մի բան կարող է լինել եւ նոր շնչառություն հաղորդել այդ շարժմանը, որովհետեւ եթե դուք հիշում եք մեր խոսակցությունը եւ մեր վերլուծությունները, ես միշտ ասել եմ, որ յուրաքանչյուր հեղափոխություն իր մեջ պարունակում է, ներփակում է նաև հակահեղափոխություն, որը լինում է ներքին, որ մենք ունենք այսօր, եւ դա շատ պարզ երևաց եւ մայիսյան դեպքերի ժամանակ, եւ այսօր Ռոբերտ Քոչարյանի այս օդիսականի հետ կապված, եւ նաեւ կարտակին հակահեղափոխություն, որը բարեբախտաբար այսօր մենք չունենք, ես միշտ ասել եմ, որովհետև վարիացական վերաբերմունքը մեր նկատմամբ արկա է, անգամ Ռուսաստանի կողմից, ինչ էլ որ լինի, հարաբերությունները կարծում եմ զարգանում են նորմալ հունով, բայց այդ ներքին ուժերը, ներքին հակայեղափոխական տարերը, այսպես ասած, որ կան, նրանք ամեն ինչ անում են ոչ միայն ներսում ստեղծելու համար քաոսային վիճակ եւ խանգարելու համար, այլեւ փորձում են, ինչպես մայիս ամսին եղավ, փորձում են արտաքին հնարավոր ուժերը ուղղել Հայաստանի դեմ։ Այսինքն երկու ճակատով է այստեղ, հասկանում եք, գնում գործընթացները։ Եվ այդ կապակցությամբ ես նորից եմ ասում, 100 օրը շատ կարևոր է, եւ ես չգիտեմ նայել եք թե չէ, տեսել եք։ Կոչ եք դուք։ Հա, կոչ եմ անում բոլորին։ Հրապարակել եք ձեր կոչը։ Այո, հրապարակել եմ, որ երկու խոսք այդ կոչի մասին։ Դե կոչը որն է, ես կոչը մնում է կոչ, ես ինչ եք կոչ անում։ Կոչ եմ անում բոլորին հավաքվել հրապարակում եւ կրկին ցույց տալ, որ հայ ժողովուրդը ընտրել է մի ճանապարհ, որ հնարավոր չէ շեղել այդ ճանապարից, եւ պետք է ամեն ինչ անել նպատակին հասնելու համար։ Նպատակը որն է, այս բանդիտական համակարգը կազմակերպել, ինչ որ արվում է, տեսնում եք ամենուր ինչ է կատարվում, երեք էլ նոր զենքերի պայեսներ հայտնաբերվեց, դա ուրեմն, այսպես ասած, հնարավորինս արագ վերացնել, որը շատ բարդ խնդիր է, այսինքն ես այնտեղ էլ գրում եմ, ախտահանել ավգյան ախորները, հա, եւ կառուցել, կառուցողական ճանապարհի վրա կանգնել, որովհետեւ այսօրվա իշխանությունները ժառանգել են ավերակներ, եւ քաղաքական, եւ տնտեսական, եւ ֆինանսական, եւ անգամ հոգեբանական, բարոյական, այս բոլորի վրա պետք է կառուցել բոլորովին նոր աշխարհ, ինչպես երկի մեջ է ասվում, որը մի օրվա գործ չէ, երկու օրվա գործ չէ, որ ինչ որ միտեղ պահանջում է համբերություն, եւ երբ որ ասում են, բա մենք սա արեցինք, ինչու դեռ շարունակվում են նման բաներ, կախարդական փայտիկ չի լինում, հասկանում եք, պետք է ես մի կապակցությամբ ասել եմ, մի խնդրի, որ երբ որ անհրաժեշտ է վերականգնել երկիրը, ես միշտ հիշում եմ Կոնրադ Ադենաուերի խոսքերը,
երբ որ դարձավ կանցլեր եւ Գերմանիան ավերակների մեջ էր, նա գիտեք ինչ ասաց, ասաց, ես ձեզ ոչ կարակ եմ խոստանում, ոչ հաց, կաշխատեք, կունենաք։ Հիմա ես նույն բանը ուզում եմ պրոյեկտել մեր պայմանների եւ մեր ժողովրդի վրա։ Գիտեք, պետք է աշխատել, աշխատել եւ աշխատել, ոչ ոք մեզ ոչ մի տեղից երկնային մանանա չի իջնի մեր վրա, եւ ամեն ինչ պետք է անել, որ ամեն մարդ զբաղվի իր գործով, բժիշկը բժշկի, կոշկակարը կոշիկ կարի, հա, քաղաքագետը զբաղվի քաղաքականությամբ, եւ ամենակարևորը գողը նստի բանտում։ Տեսեք, ձեր այս կոչի մեջ, որը հիշատակեցիք, դուք ունեք երկրորդ կետ եւս, առաջինը դուք նոր նշեցիք, շարունակել ավգյան ախորների ախտահանումը, եւ երկրորդը վերադարձնել թալանված միլիարդները ժողովրդին, դուք դա եւս կարևորում եք։ Ես շատ եմ կարևորում եւ կարծեմ հենց երեք այդ կապակցությամբ եղել է ինչ որ հաղորդագրություն անցավ նախարարի վարչություն Փաշինյանի առաջի տեղակալը, եթե չեմ սխալվում, դիմել է համաշխարհային բանկին, որպեսզի այդ ուրեմն գումարները վերադարձվի։ Սա շատ կարևոր գործընթաց է, բայց ես ինչքան հասկանում եմ, շատ բարդ գործընթաց է, որտեղ ամբողջ աշխարհում նման ուրեմն գործառույթները հանդիպում են շատ մեծ դժվարությունների։ Նախ այստեղ կա այդ օֆշորային համակարգը, որը փաստորեն փակ համակարգ է, դա բացելն է դժվար, եւ սա միջազգային մեծ գործնեություն պահանջող աշխատանք է, որպեսզի հնարավոր լինի այդ երկրների հետ մտնել, կառավարությունների հետ մտնել համապատասխան շփումների մեջ եւ հասնել դրան։ Իսկ ըստ երևույթին այնքան են թալանել Հայաստանից։ Տեսեք, Ռոբերտ Քոչարյանը համար միշտ ասում էր այդ արդեն միջազգային տվյալներով, որ 4 միլիարդ։ Հիմա այդ 4 միլիարդը սկսել է ինչ որ այդ մեծանալ, հա, եւ միայն դա չէ, հասկանում եք, նրա եթե վաղը հանկարծ կամ այսօր Ջրաբեկ դատարանը ընդունի որոշում նրան ազատ արձակել մեծ գումարներից, իսկ մեծ գումարները նա կարող է տալ, ես համոզված եմ, արդեն կան նման տվյալներ, որ այդ փողերը պետք է դնեն, դրվեն գործի մեջ, կոպիտ ասած, որպեսզի կարողանան մարդկանց գրավել, շահել։ Այդ 45-ը ես չեմ ուզում ոչ մեկին վիրավորած լինել այդ մեր հայրենակիցներին, բայց այդ 45 հոգի, որ ստորագրել են, քանի հոգի կա նրանց մեջ, որ շահագրգռված չեն, որ կյանքի եւ մահու խնդիր չէ իրենց համար, ոչ միայն զրկվել այն գումարներից, այն փողերից, որ գողացվել է, ժողովրդից գողացվել է, այլև պատասխանատվությունը դրա համար, որ Դամոկլյան սրիպես կախված է նրանց վրա։ Քանի որ ներքին այսպես խնդիրներից ենք խոսում, շարունակենք այս թեման, ձեր գնահատմամբ ինչպես է աշխարհը ընկալում Փաշինյանին։ Տեսեք, երկու օր առաջ դուք հայտարարել եք, որ հետևյալը, հեղափոխության հաղթանակի հաջորդ բեկումնային քայլը, առաջինը հեղափոխության հաղթանակն էր, բեկումնային քայլը Հանրապետության երկրորդ նախագահի ձերբակալությունն է, նկատի ունենալով իրադարձության ողջ պատճառահետևանքային շղթան եւ նման հանգուցալուծումը, առանց սխալվելու մեծ հավանականությամբ կարող են փաստել, ասում եք դուք, որ այն մաստեր կլաս կհանդիսանա շատ երկրների քաղաքական մշակույթի եւ գործելակերպի համար, որպես երկրին ու ժողովրդին ուզուրպատորի ձերբազատելու փայլուն օրինակ կմտնի քաղաքագիտության ձեռնարկների մեջ։ Իսկ դուք ինչ մեծ նշանակություն եք տվել։ Ես շատ մեծ նշանակություն եմ տալիս եւ դա այդպես էլ կա։ Իսկ դա միայն ներքին մեր խնդիրը չի։ Դեկինգայան, տեսեք, հիմա ինչ որ կատարվում է 21-րդ դարի առաջի դեկադային, առաջի տասնամյակում, սա բավական ոգևորիչ եւ բավական տարածված երևույթ է, պայքար միջազգային մասշտաբով եւ ներ ազգային մասշտաբով շատ երկրների պայքար քրեա օլիգարխիկ կոռուպցիայի դեմ, հա, որը տարբեր երանգավորումներ ունի տարբեր երկրներում։ Եվ մենք չենք դա հնարել, այլ տեսեք, քանի երկրներ, Սինգապուր, Հարավային Կորեա, Հարավաֆրիկյան Հանրապետություն, Արգենտինա, Բրազիլիա, եւ չգիտեմ ինչի է սա մեր
ազգային հատկանիշներից մեկն է, այնպիսի մի աղմուկ աղաք ենք բարձրացրել, մենք չենք դա հայտնաբերել, ամբողջ աշխարհում դա լինում է եւ դա ողջունվում է։ Այնտեղ, որ ես նորից եմ ասում, որտեղ կա գողուն, գողացածություն, որտեղ կան ավազակներ, նրանք պետք է պատժվեն, եթե երկիրը ուզում է առաջ գնալ, երկիրը ուզում է դառնալ ժողովրդավարական, երկիրը ուզում է դառնալ, այսպես ասած, ժամանակակից արդար համակարգ ունեցող պետություն։ Հիմա այդ բոլորը մենք դրա կարիքը ունենք եւ հայտարարվել է հեղափոխություն, հայտարարվեց սիրո, այնտեղ համերաշխության եւ այլն, բայց գիտեք, մի բան է, եթե իրեր անվան լինենք իրեն ծանրով, մի բան է ասվում եւ գրվում թղթերի վրա եւ մարդկանց ուղերներում ծնվում, բոլորովին այլ կամ մոտավորապես տարբերվող երևույթ է, այնինչ կատարվում է կյանքում։ Տեսեք, Փաշինյանը հայտարարեց եւ շարունակում է իրագործել թավշյա հեղափոխություն, թավշյա մեթոդներով, ոչ մի դատական խնդրի մեջ, ոչ միջամտություն կա, ոչ էլ զանգի երևույթ կա, ինչպես միշտ եղել է 20-30 տարի շարունակ Բաղարամյան փողոցից։ Այս դժվարությունները հենց դրա համար են, եթե այս ձևի օրինականության ճանապարհով շարժվելու չլիներ այսօրվա կառավարությունը, Քոչարյանին կարելի էր միանգամից 100 տարով նստացնել իր բոլոր մեղքերի համար, բայց ուզում են գտնել այն, ինչ որ կոնկրետ կա, դա մարտի 1-ն է, դա ուրեմն սամանդրության խախտումն է եւ սրա շուրջն է ամբողջ պատտվում։ Հիմա աշխարհը ինչի է ողջունում Հայաստանին, որովհետեւ տեսնում են, որ ամեն ինչ արվում է օրինականության, ամեն ինչ արվում է ժողովրդավարության, ամեն ինչ անում է ժամանակակից արդի աշխարհի խաղի կանոնների համաձայն։ Տարբերությունը միայն կայանում է նրանում, որ սա առաջի դեպքն է ԱՊՀ-ի երկրների տարածքում, ես ասացի ուրիշ երկրներում եղել են։ Սա մի փոքր տարօրինակ է բոլորի համար, եւ մեր հարևանների համար, եւ մեր բարեկամների համար, այս եւ կարևոր նախադեպ է, կարելի ասել։ Եւ կարևոր նախադեպ է, որը կարող է հանդիսանալ օրինակ, գիտեք ինչ, օրինակը նույնիսկ Ադրբեջանը ինչի է վախենում, որտեւ նույն բանը կարող է իրանց մոտ լինել, հասկանում եք։ Եվ նրանք շատ եւ հետաքրությամբ եւ երկյուղացությամբ նայում են, թե ինչ եղավ Հայաստանում։ Դրա համար տեսեք, բոլոր կողմերից աշխատում են խեղդել սա։ Խեղդել եւ խեղդել։ Արդյոք դրանով եք պայմանավորում այն մեզ համար համենայն դեպս աննախադեպ ռիտորիկան, որը Լավրովը իրեն թույլ տվեց անել Հայաստանի վերաբերյալ, ասելով, որ արտգործնախարարությունը աշխատում է ոչ պրոֆեսիոնալ, այո, եւ որ Փաշինյանը գործը եւ արարքները իրար գործելավոճը իրար չեն բռնում։ Հենց այդպես կարծում եմ ես։ Ոչ պրոֆեսիոնալը վերաբերում է։ Ոչ պրոֆեսիոնալը, այո, բայց ինչ վերաբերում է ղեկավարության, այնտեղ ասում են, որ խոստումներ տվել, խոստեին տվել, որ դետալի մասին էր, խոսքը հետապնդումների մասին էր, բայց իհարկե բաց տեքստով չեր ասվում, ենթադրվում էր դա։ Մասամբ իհարկե կապված է այդ բոլորին, բոլորի հետ, որովհետև Ռուսաստանի համար փոխել գործելակերպը Հայաստանի հետ որպես դաշնակցի մի փոքր անսպասելի է եղել ի սկզբանե, որովհետև տեսեք, ես մի քանի առիթով ասել եմ, Ռուսաստանը մեր համար մեկ դաշնակիցն է, մենք Ռուսաստանի հետ պետք է շարունակենք եւ երբեք Հայաստանը չի կտրվի Ռուսաստանից, սա իմ խորին համոզմունքն է, հա, եւ ԱՊՀ-ի շրջանակներում եւ ուրեմն ՀԱՊԿ-ի եւ Եվրասիական ուրեմն կազմակերպության այստեղ խնդիրը կայանում է նրանում, որ նախորդ իշխանությունները, փոխհարաբերությունները եւ քաղաքական եւ իրավաբանական եւ հոգեբանական առումով կառուցել են սխալ հիմքերի վրա։ Ասեք, սյուզերենի եւ վասալի հարաբերություններ է ստեղծվել, ոչ սիմետրիկ հարաբերություններ, որը ընդունելի չէ այսօրվա իշխանությունների համար, ինչու համար, ոչ թե Ռուսաստանը վատն է կամ լավն է, ոչ, այսօրվա իշխանությունը հրճակել է մի հետաքրքիր, ուրեմն, կոնցեպտ, որը կոչվում է Հայաստանակենտրոն։ Իրենք էլ էին ասում Հայաստանակենտրոն։ Հիմա հարցնեք Սերժ Սարգսյանին կամ
Robert Քոչարյանին, նրանք ասեն, որ մենք էլ էինք մտածում, մենք էլ Հայաստան դնում էինք առաջի ուրեմն շարքի վրա, բայց դա այդպես չէր, հա, այսօրվա իշխանությունների գործելակերպը հետևյալն է. Հայաստան, Հայաստանի շուրջը այն բոլոր հարաբերությունները, որոնք բխում են Հայաստանի շահերից, դա ամենևին չի նշանակում, որ մենք Ռուսաստանի հետ հարաբերությունները պետք է փչացնենք, որպեսզի միացյալ Միացյալ Նահանգների հետ մեր հարաբերությունները զարգացնենք. Այդպիսի բան գոյություն չունի, և ընդհանրապես քաղաքականության մեջ նման խաղերը երբեք չեն բերում որևէ արդյունքի. Այո, Ռուսաստանի հետ մի քանի անգամ ասվել է վարչապետի մակարդակով մեր հարաբերությունների ամբողջ գործընթացը իր անցյալ և ներկա իրավիճակում, և ասվել է այն, ինչ որ մենք պետք է շարունակենք անել. Հիմա դա դնել հարցականի տակ իհարկե կարելի ամեն կերպ անել. Տեսեք, քաղաքականությունը այնպիսի երևույթ է, որ կարելի է միշտ գլխի վրա շուռ տալ և խոսքերը, և արտահայտությունները, և գործողությունը, ինչպես և լրատվությունը, ինչպես կուզես, այնպես կարող ես ներկայացնել։ Հիմա տեսեք, Սահակաշվիլու ասացները այսօր վերցրել են, սարքել են Մատի Փաթաթան, երբ որ նա ասեց, որ նա ինձ նման է Փաշինյանը, նրանք բոլորովին նման չեն, այստեղ կեղծում է բանը, կեղծում է այն առումով, որ նա չստացավ այն, ինչ որ սպասում էր, նա շատ էր կարծում, ընդհանրապես Վրաստանում որոշակի ուժեր կային, որոնք շատ էին կարծում, որ Հայաստանը այսօր կկանգնի հակառուսական դիրքերի վրա. Հայաստանը չարդարացրեց դա. Հետո գիտեք ինչ կա, կարելի է մի բան ասել, ուրիշ բան անել. Նույն Սահակաշվիլին, եթե կոչի անում, որ նրանք միասին լինեն և իրար սիրեն և իրար օգնեն, ապա միայն հիշենք, թե Ղարաբաղյան հարցում ինչ դիրքորոշում ունի, կամ Ադրբեջանի և Թուրքիայի հետ ինչ հարաբերություններ է զարգացնում, սա արդեն մի փոքր այլ հարց է։ Շնորհակալ եմ, սա պարզապես ցույց է տալիս Փաշինյանի դիրքերի ուժեղ լինել, այսինքն եթե նման միտք է առաջացել Սահակաշվիլում, դա Փաշինյանը, ես ասեմ, Փաշինյանը ըստ երևույթին բնածին քաղաքագետ է, որքան ես տեսնում եմ նրա գործողությունները, բայց պետք է աշխատել խուսափել այն սխալներից, որ գործում են ոչ թե ինքը կոնկրետ իր, ասենք, իր կաբինետը, այլ այն երևույթները, որոնք կարող են պատճառ դառնալ նման քայլերի, որ եղավ օրինակ Լավրովի կողմից. Ես իմ գնահատականը հենց առաջորդն եմ տվել, և լինելով Ռուսաստանի հետ հարաբերությունների մեր ջատագով, ես ասեցի, և հիմա էլ կարող եմ ասել, որ սխալ հայտարարություններ դա Ռուսաստանի արտաքին քաղաքականության վրիպումն եմ ես համարում, բայց ես կարծում եմ, որ դա մի միջադեպ էր, մի այսպես ասած սցենար էր, որը չի զարգանալու, որտեվ դրանից ամիջապես հետո եկավ այստեղ պաշտպանության փոխնախարարը և արեց հայտարարություններ, որ Պաստորին չզոհացրեց Լավրովի ասածին, ոչինչ չի փոխվելու, զենքերը տալու են և այլն և այլն։ Ինչպես է գնահատում, ինչպես իրեն դրսևորեց Փաշինյանը, ինչպես նա պատասխանեց, իր դիվանագիտական ձեռագիրն եմ ուզում, ձեր գնահատականը Փաշինյանի դիվանագիտական ձեռագիրը։ Փաշինյանի դիվանագիտական գործելակերպը հետաքրքիր է այն առումով, որ անսովոր է Հայաստանի և անսովոր է մեր ուրեմն գործընկերների համար։ Պետք է պարզապես հասկանալ, որ այդ անձնավորությունը եկել է Հայաստանը հանելու այս իրավիճակից, իրավիճակ, որ եթե շարունակվեր, հավատացեք իմ խոսքին, հավատացեք իմ փորձին, Հայաստանը գնում էր դեպի չգոյություն, եթե այդպեսի բառ չգիտեմ հայերենում, կա թե չէ, նման բաներ եղել են պատմությամբ, այսօր էլ կան, այսօր էլ ես գիտեմ աֆրիկյան երկրներ, որոնք բացի սիմվոլիկայից, բացի դրոշից և գերբից ոչինչ չունեն, Հայաստանը կարող էր գնալ այդ ճանապարով, և բացի դրանից մեր ամբողջ աշխարհաքաղաքական իրավիճակը նպաստում է դրան, Ադրբեջան, Թուրքիա, հասկանում եք, և Վրաստանի հետ հարաբերությունները, որ վատ չեն, Իրանը մեր լավ բարեկամն է, բայց տեսեք, այս աշխարհաքաղաքական տրուլենտային կետում լինել խելացի է, լինել
çıkun ya linel hacıvak şat barte. Թող ոչ մեկը ոչ մեկին չմեղադրի այս հարցերում։ Մենք տեսանք, տեսել ենք, թե ինչպես է անդ։ Ռոբերտ Քոչարյանին, որ այսօր ուզում են բարձրացնել հերոսի պատվանդանին, դա ծիծաղելի է պարզապես։ Ավելի մեծ վնաս, քան թե նա է հասցրել Հայաստանին և Ղարաբաղին, ես կասեի։ Ղարաբաղին ով է բանակցային գործընթացից դուրս թողել։ Ես, թե Փաշինյանը։ Հա՞։ Պարոն Նահասարդյան, Եթե թվարկեմ, ինձ թվում է Վճռաբեկ դատարան անմիջապես իր որոշումը կայացնի, ասեք։ Կարելի էսպես ձևակերպել, խոսքս վերադարձնում եմ և հետո դուրս կգան գովազդային ընդմիջման։ Կարելի ասել, որ Հայաստանը դիվանագիտական թավշյա հեղափոխություն է արել կամ անում Ռուսաստանի հետ հարաբերություններում։ Տեսեք, մի կողմից մեդիա տերորը, որ այսպես հիմա Հայաստանի վրա է, մյուս կողմից այդ կոշտ հայտարարությունները, որին կոշտ պատասխան չհետևեց, բայց այնուամենայնիվ առաջընթաց մենք ունենք այս հարցում։ Կարելի ասել, թե կարելի է չասել, ես այսպես եմ ձևակերպում, տեսեք դուք մեր հաղորդման առաջին հատվածում ևս ասեցիք, որ ամեն ինչ անում է թավշյա ոճով, հիմա էլ հարցս հետևյալն է, թավշյա հեղափոխություն է արվում Հայաստան-Ռուսաստան հարաբերություններում։ Դե Ռուսաստանի հետ ոչ թավշյա դիվանագիտություն կամ հարաբերություն չի կարող լինել, դուք իմ գրանը։ Չէ, դա ուժերի ասիմետրիան է, մենք չենք կարող Ռուսաստանի հետ խոսել այլ լեզվով կամ այլ ոճով, սա մեկ։ Բայց ինչ-որ բան փոխվում է, չէ։ Անպայման փոխվում է, հենց դա է, գիտեք ինչ կա, ձախության մանկական հիվանդություն, այսպեսի մի արտահայտություն կա, հիմա այդ հիվանդության հետևանքներն է, որ պետք է բուժվի և պետք է շարունակվի, ինչ որ արվում է, ես կարծում եմ Ռուսաստանի հետ հարաբերություններում, արվում է ճիշտ, ուրիշ բան, որ Ռուսաստանն այսօր իրենից ներկայացնում է այնպիսի մի բարդ քաղաքական իստեբլիշմենտ, ես նկատի ունեմ, որ վերևից ներքև կան, սա խորհրդային միություն չէ, մարդիկ չեն կարողանում դա հասկանալ, կան շատ լուրջ քաղաքական ուժեր, որոնք կոպիտ ասած առնված գնված են Ադրբեջանի և Թուրքիայի կողմից, ինչի մասին է խոսքը, հենց փողով, հենց փողով, այդ փող բառը, գիտեք, Քոչինյանը ոնց է շարժում, նա այսօր դուրս է գալիս և ասում է, մենք կանենք ամեն ինչ փողով, հա, ինչ որ չի արվի քիչ փողով, կարվի մեծ փողով, մարդիկ այդ հարցում, այսպես ասած, ստոր են, կոպիտ ասած, հա, բայց գալով այդ բանին, Ռուսաստանը պետք է վարժվի դրան, եթե ուզում է մեր հարաբերությունները լինեն համապատասխան չափի, ձևի և բովանդակության մեջ, ուրի ձևի հնարավոր չէ, եթե իհարկե այս իշխանություններն են, եթե հիմա վաղը գա մի ուրիշ իշխանություն, կարող է բոլորովին այլ ուրեմն մոտեցումներ լինի այնտեղ։ Բարի շնորհակալություն, սիրելի հեռուստատեսողներ, հայտարարում եմ գովազդ եթերում, հիշեցնեմ, որ մենք աշխատում ենք ուղիղ եթերում և հաջորդ մեր հաղորդման հատվածներում ես կարող եմ ընդունել ձեր հեռախոսազանգերը գովազդ եթերում։ Սիրելի հեռուստատեսողներ, հիշեցնեմ, որ եթերում Նոյան Տապանն է և մենք զրուցում ենք արտակարգ և լիազոր դեսպան պարոն Արման Նավասարդյանի հետ և մենք ունենք հեռախոսազանգ։ Այո, բարև ձեզ, մենք լսում ենք ձեզ։ Բարև ձեզ։ Այո, այո, լսում ենք ձեզ։ Հարցս հետևյալն է, ուրեմն քանի որ սահմանադրության խախտում կար պարոն Քոչարյանի կողմեն, արդյոք կարող ենք ասել նույն խնդիրը Լևոն Տեր-Պետրոսյանի հասցեով, որ 96-ին կամ 97-ին բանակիչեցուց ծառայողներու թեմ երկընտրություններ կար իրեն և Վազգեն Մանուկյանի միջև ցայներու տարբերություն, ուրեմն հոնտեղը կարծեմ ահագին ձեզ որդուկներ եղավ և 200 հոգի գարանքի դագարին, սո ազոր համար գզեի ձեր դարձիկ արդյոք հերցը Լևոն Տեր-Պետրոսյանին է Քոչարյանին ենք։ Բարի շնորհակալություն, խոսքը գնում է 96 թվականի ընտրությունների մասին, Վազգեն Մանուկյանը, հիշում եք ազգային ժողովի մոտ գրող էր եղել և Վազգեն Մանուկյանը, հիշում եմ, հիշում եմ նաև 2008 թվականի իրադարձությունները Լևոն Տեր-Պետրոսյանի, որի ես մասնակից եմ եղել այդ և շքերտներին և հավաքներին ազատության հրապարակում, և կարող եմ որպես բկա ասել, որ լրիվ չի համապատասխանում այն ինչ, որ ասվում է
հիմա Քոչարյանի կողմից, որ պատրաստվում էր իշխանությունը գրավել, հավատացնում եմ ձեզ, նման բան գոյություն չուներ։ Չէ, չի եղել, որովհետև չի եղել։ Իսկ այդ հնարավորությունը կար մանավանդ, ես մի փոքր հեռացա պատասխանից։ Եթե այդ հնարավորությունը կար Քոչարյանի բացակայում, չեք հեռացել, դուք ցույց եք տալիս, ինչու է Քոչարյանը պատճառաբանում, թե ինչու են արտակարգ դրություն մտցրել, ասում էր, որ այն, ինչ որ դուք հիմա նոր հերքեցիք, այդպիսի իրավիճակ չկար։ Այդ օրը ամսի 27-ին, երբ որ Արցակում եղավ եւ ժամը 6-ին սկսեցին ջարդել ժողովրդին, 2008-ի մասին է խոսքը, մարտի 1-ին ջարդել ժողովրդին, ես այդ օրը մինչև ժամը 2-ը այնտեղ, ես գիշերներ չէի մնում, հետո եկատում եւ մոտ եմ ապրում Պուշկինի փողոցի վրա եւ առավոտյան աղմուկից եւ լացի ձայնից եւ այլն ես զարթնեցի, դուրս եկա փողոց եւ մինչև կյանքիս վերջ չեմ մոռանա, թե ինչպես էին մարդկանց որսում, հասկանում եք, 4-5 հոգով որսում, գցում էին գետին, ոչ թե ինչ որ նրանց չեզոքացնելու կամ ձերբակալու, այլ պարզապես խեղելու եւ նույնիսկ սպանելու համար, գլխին խփել եւ այլն եւ այլն։ Հետո դրանից հետո ուրեմն ցերեկը ես բոլորի հետ գնացել եմ Շահումյանի հրապարակ եւ բարեբախտաբար, թե դժբախտաբար վերադարձել եմ ավելի շուտ։ Հետո եղավ դա, լավ, երբ որ նա ասում է 30-90 մեքենա են այրել, տենց բան չի եղել, դեն դա 2008-ի 2008-ին, հա, հիմա հերոստատիտողը հիշում է այդ մասին, հերոստատիտողը հիշում է 96 թվականի Վազգեն Մանուկյանի հետ կապված Լևոն Տեր-Պետրոսյանի այդպես ընտրությունների արդյունքների։ Ես անձամբ այդ ժամանակ մասնակից չեմ եղել, որտեղ Հայաստան չեմ եղել, բայց կարող եմ ասել հետևյալը, որ եթե այնտեղ եղել է Լևոն Տեր-Պետրոսյանի, այսպես ասած, մեղքը, անպայմանորեն նա պետք է պատասխան տա, չնայած ամեն կերպ երեկ Զորաբյանն էլ բացատրեց, խոսեց, որ ժխտում են դա, բայց եթե եղել է, ամբողջ այությունն ինչու՞ն է այսօրվա իշխանությունների, որ ոչ ոք չի կարող մնալ լուսանցքում, լսեք այսօրվա ցուցակները, նայեք, թե այնտեղ եւ Ծառուկյան կա եւ բոլորը եւ ես համոզված եմ, որ եթե նման բան կա ժամանակի ընթացքում, այն բանորեն կկանգնի, բայց ինքը մի բան ասեց, ես ուզում եմ հակադարձել, ասեց, հարց տվեց պարոն, ասեց Քոչարյանից հետո Լևոն Տեր-Պետրոսյանը, ես կասեի եւ կուզեի, որ Քոչարյանից հետո Սերժ Սարգսյանը լինել, հետո նոր հետ գնային։ Այո, լսում ենք ձեզ, դուք եթերում եք։ Այո, բարև ձեզ, ես մի փոքրիկ եմ առակ հարց ունեմ, ինչպես հայտնի է, որևէ իշխանավոր, նախագահ կամ ուրիշ, երբ իր ժամանակաշրջանը վերջանում է, ինչ-որ գնահատական է տրվում ժողովրդի կողմից, թերթերի կողմից, գնահատական է տրվում, թե տվյալ նախագահը, օրինակ, ինչի էր կարողացավ իրագործել իր իշխանության ժամանակ եւ ինչեր չկարողացավ իրագործել այդ ընթացքում։ Այնպես որ ես ուզում էի հարցնել Սերժ Սարգսյանի բարակային դասի վրա, ձեր կնահատականը, օրինակի համար, կարելի է մի երկու անգամ ասել Սերժ Սարգսյանի ժամանակաշրջանի ընթացքում, հասկանալ, նա եւ իր իշխանավորները կարողացան մեր սահմանները դժնամուխ դեմ պահպանել, սա մի գետ։ Երկրորդ, մեր Հայաստանը 3 անգամ դարձավ շախմատի աշխարհի չեմպիոն, սա մի երկու անգամ, այնպես որ ձեր քննադատական ընտանուր դասի վրա խնդրեմ, դրական եւ բացական գնահատականները անցած իշխանության Սերժ Սարգսյանի։ Սերժ Սարգսյանի, դուք խոսեցիք սահմանների պահպանության եւ անվտանգության մասին, սա հարաբերական, կարելի այս հարցին պատասխանել, որովհետեւ եղավ ապրիլյան պատերազմը, որտեղ մենք կորցրեցինք տարածք եւ կորցրեցինք մարդկանց 100-ից ավել երիտասարդների, եթե ոչ ավել, սա ուրեմն մեկ։ Երկրորդը, կան բաներ, որ առ այսօր դիվանագիտական եւ քաղաքական հարաբերությունների մեջ
ծածկված են որոշակի վարակույրով։ Հեսեք գոյություն ունի վարկած, որ Սերժ Սարգսյանը համաձայնություն է տվել տարածքները վերադարձնելու, որի շուրջը եւ սկսվեց ամբողջ այդ Լավրովի ծրագիրը եւ այլն եւ այլն։ Սա նույնպես մնում է բաց, եղել է նման, ուրեմն նման քայլ եղել է, թե չի եղել եւ ինչու չի եղել։ Նաեւ Կազանյան խնդիրը կա այդտեղ, որ ադրբեջանցիները չեն համաձայնվել, հա։ Այնպես որ ես համամիտ չեմ այն մարդկանց հետ, որ միայն վատն է եղել, այսինքն եղել է անշուշտ լավ բաներ, որ կարողացել է պետությունը աշխատել եւ շարունակել, բայց եթե օբյեկտիվ մոտենալու ենք, բացասականը շատ ավելի է, քան թե դրականը։ Վտանգ ավելի շատ է, վտանգավորությունը երևի թե։ Դե վտանգավորությունը միշտ է եղել, վտանգավորությունը շատ է եղել, քան դրականը։ Դե վտանգավորությունը միշտ է եղել, եղել է Ղարաբաղյան շարժման հենց սկզբից, այդ վտանգը եղել է եւ Լևոն Պետրոս Տեր-Պետրոսյանի, եւ Ռոբերտ Քոչարյանի, եւ Սերժ Սարգսյանի, եւ հիմա էլ կա։ Մենք գտնվում ենք կիսապատերազմական վիճակում։ Դե պատերազմը մի կողմ դրած, մենք խոսում էինք նաև կոռուպցիայի մասին, որը ծաղկեց այս վերջին շրջանում, իհարկե ոչ միայն Սերժ Սարգսյանի ուղղ։ Գիտեք ինչ, այն ինչ որ ժառանգություն ստացավ Սերժ Սարգսյանը, չգիտեմ, ստացավ թե նաև համահեղինակներից էր, այստեղ բացարձակապես ոչ մի քննադատության չի դիմանում, որտեղ Հայաստանը նրա օրոք դարձավ քրեա օլիգարխիկ իշխանություն։ Ինչը, այո, ինչը դուք ասում եք, կործանարար էր մեր երկրի։ Կործանարար է, այո, եւ եթե դրա դեմը չառնվի, բարև ձեզ։ Ո՞վ հետևանքներ կլիներ։ Այո, բարև ձեզ, դուք եթերում եք, լսում ենք ձեզ։ Ողջունում եմ ձեր հաղորդումը եւ շնորհակալություն։ Պարոն Նավասարյան, շնորհակալություն եմ հայտնում ձեզ լավացածությունների համար, կփորձեմ հարցս կարծ ասել։ Շնորհակալություն։ Կարող է մեր դադախազությունը հանգած գրավով Քոչարյանին դուրս անի, վիրավոր գազանը ավելի վտանգավոր է, քան նորմալ գազանը։ Հիմա Քոչարյանը վիրավոր է, եթե նա դուրս եկավ, ես վստահ եմ, որ քանի որ ժամանակն ու պատմությունը ցույց տվեց, որ նա երկու ջարդի մասնակետ է, արել է արդեն, նա մեծ դրամներ ունի, կարող է կազմակերպի նաև երրորդ ջարդը։ Դրա համար մեր կառավարությունը, այս կառավարությունը, կարծում եմ ամեն ինչ պետք է լինի, որ գրավով դուրս չգնա, շատ վտանգավոր կլինի նրա դուրս։ Շնորհակալություն։ Իսկ հեն հանրապետականները, որ պաշտպանում են իրան, որ ազատ արձակեն, բան անշուշտ հանցագործությունները թալանը միասին են արել իր հետ, դա է պատճառը, որ պաշտպանում են։ Շնորհակալություն շատ։ Շնորհակալություն ձեզ։ Եվ այսպես գրավով դուրս գալու հնարավորությունը եւ չափազանց վտանգավորությունը։ Ինչ որ դուք ասում եք, նույն ձևի ասում, մտածում եւ գրում եմ ես, եւ կարող է ձեր ասածների տակ ստորագրել։ Հիմա տեսեք մտավախություն, այդ մտավախությունը ես եւս ունեմ, որովհետեւ երկու ամսվա մեջ դատա իրավական համակարգը այնպիսի մի հեղափոխություն չի ապրել եւ չի մաքրվել, որ այնտեղ նստած են բացարձակապես անկաշառ մարդիկ, որոնք չեն գնա այդ ճանապարով։ Այդ մտավախությունը ես եւս ունեմ, եւ կա նաեւ ինֆորմացիա, որ նույնիսկ բանտից Քոչարյանը փորձում է տարբեր մարդկանց միջոցով իհարկե այդ գործընթացը կազմակերպել, այսինքն կաշառել։ Կաշառ, գիտեք կաշառքի ինչ բան է, ով որ չի ստացել, չգիտի ինչ է, իսկ ովքեր ստացել են, շատ լավ գիտեն եւ հեշտ չեն բաժանվում դրանից։ Հիմա արդյոք կգնան նրանք այդ քայլին, թե ոչ, ես ձեռնպահ եմ մնում, մի երկու ժամից հետո մենք կիմանանք։ Ես բոլոր դեպքերում հակված եմ, որ մարդկանց ողջամտությունը կգերակայի եւ չեն գնա նման կործանարար քայլի, այդ 45 հոգին, որ ստորագրել են, նրանցից հավանաբար շատ-շատերը նման իրավիճակի մեջ են եւ փրկում են ոչ միայն Քոչարյանին, Քոչարյանի մասի ոչ ոք չի մտածում նրանցից, նրանք մտածում են իրենց գործերի, իրենց փողերի, իրենց ապարանքների
իրենց օֆշորային, օֆշորային ուրեմն բանի մասին։ Հիմա դրա դեմ ինչ կարող է լինել, ինչ այսինքն ուժեր կարող են իմ կարծիքով, ինչ ուժեր կարող են արգելափակել նման զարգացումը դեպքերի։ Կա միայն մեկ բաղադրիչ, դա ժողովուրդն է։ Հիմա տեսեք, ամսի 17-ին ես համոզված եմ գրեթե մարդիկ նորից կասեն իրենց խոսքը, եւ դա կդառնա սանձող, այսպես ասած, ազդանշան չանելու այն, ինչ որ պետք է չարվի, որովհետեւ իրոք, եթե Քոչարյանը դուրս գա փողոց, նա ձեր ասած դարձվածքը միանգամայն տեղին է, վիրավոր գազանի նման կարող է ավելի վտանգավոր լինել։ Այսինքն, պարոն Նավասարդյան, դուք հաստատում եք, որ ոչ միայն դուրս գալուց է վտանգավոր Ռոբերտ Քոչարյանը, այլ նաև այսօր գտնվելով կալանքի տակ։ Դե հիմա ամեն ինչ արվում է, տեսնում եք, ես փաստաբաններին բացարձակապես չեմ, այսպես ասած, մեղադրում, որտեղ իրենք իրենց գործ են անում, բայց այն մարդիկ, ովքեր համառ կերպով աշխատում են այդ ուղությամբ, ովքեր այս հեղափոխությունը համեմատում են 37 թվի հետ, քաղաքականացնում են եւ այլն, կամ պարզապես նրանք բացարձակապես ոչինչ չեն հասկանում քաղաքականությունից, կամ ավելի շուտ խիղճը կորցրած մարդիկ են։ Բարի, շնորհակալություն, զանգունենք, լսում ենք ձեզ։ Բարի երեկո։ Ինչ ունենա կոնտրոլ, հա, հեշտ կոնտրոլ, ուղիղ եւ ժողովուրդը աշխատեն, ես այդպես փոխաբաժանեն տնտեսությունը Հայաստանի, եւ դրա մանդրալ ինդիանա Հայաստանը, այսօր մի ես բան կարող է դատավորվի, որ սկսեցի մատան երկրում ներդրում անի Հայաստանում, ինքը լավ կոնտրոլ ունենա այդ իր ներդրումում, այսինքն ընդհանուր կոնտրոլը ավելի լավ է ներդրվի ներդրողային։ Շնորհակալություն։ Այո, հարցը պարզ է, եթե Սփյուռքը ուզում է ներդրումներ անել, բայց քանի որ նախկինում ոչ թափանցիկ է եղել եւ պարզ չի եղել, թե ուր են գնում այդ գումարները, հիմա անհանգստացած է, ասում է, արդյոք ինչ որ բանկը փոխվի, արդյոք թափանցիկ կլինի, արդյոք կոնտրոլ մենք կարող ենք ունենալ, եւ հերոստատիտող արդյունքում է, որ այդ կոնտրոլի մասնակիցը լինեն նաեւ հենց իրենք սփյուռքահայերը։ Դա ամենաճիշտ ճանապարհն է, որովհետեւ ուրիշ ձեւի չի լինի եւ կկրկնվի այն, ինչ որ եղել է Սերժ Սարգսյանի մասնավորապես եւ Ռոբերտ Քոչարյանի օրոք, երբ որ միլիոններ է գրպանվել, հա, եղբորը ինչի են հիմա դատական գործերից մեկը, Լևոնի Դրայետ է կապված, որ մարդիկ խափել են պարզապես, Երևանց լեզու ասած գցել են։ Ընդհանրապես Սփյուռքի հետ հարաբերությունները պետք է բացարձակապես վերանայվի, վերափոխվի։ Սփյուռքին երբեք չի կարելի նայել որպես կթանկով, դա շատ վտանգավոր քաղաքական գիծ է։ Սփյուռքի հաշվին չի կարելի մտածել, որ Հայաստանը կարող է դուրս գալ ծանր տնտեսական վիճակից, դա պետք է լինի միասնական գործողություններ, ես երկար աշխատել եմ դրսում, գիտեմ Սփյուռքը ինչ է, մի խոսքով հայտարարել Հայաստանը հայրենիք ամբողջ հայության, սա առաջին քայլը պետք է լինի, եւ երկրորդ մշակվի այն բոլոր մեխանիզմները, որոնք բացառեն նման կոռուպցիայի եւ նման խափեության հնարավորությունները, որ 30 տարի շարունակ եղել է Հայաստանում։ Միանշանակ ես մի փոքրիկ էսպիսի բան հիշեցի այս ձեր խոսքի վրա, վերջերս Facebook-ում ստացել էինք, տենց տարածվում են, դե մարդիկ կարդում են իրար, Սփյուռքից մի էսպես սիրտը ցավում է Հայաստանի համար, բայց իր ամբողջ գրվածքի մեջ ձեր Հայաստանը, ձեր Հայաստանը կարգի բերեք, ձեր Հայաստանը մեզ էսպես արեց, այնպես արեց, այդ ձեր հայրենիքը, ձեր Հայաստանը, որ Սփյուռքը ասում է, դա Ռուսաստանի հայությունների, իհարկե Ռուսաստանից հայեր գրել, այդ ձերը եւ մերը, եթե մենք վերացնենք, կարողանանք վերացնել, ըտեղից կսկսվի իսկապես համատեղ
աշխատանք եւ համատեղ կյանք։ Դեգին գայն է, սա ազգը միավորվի։ Սա շատ բարդ խնդիր է, հա։ Շատ բարդ խնդիր է, որովհետեւ այստեղ ոչ միայն ֆինանսական հարցեր կան, այստեղ կա զուտ հոգեբանական, պատմական անցյալ կա եւ այլն եւ այլն։ Պետք է կարողանալ այս բոլորը համադրել, ճշտել եւ աշխատել այդ ուղությամբ։ Օրինակներ համաշխարհային քաղաքականության մեջ կան։ Ես նկատի ունեմ Իսրայելը, որը կարողացավ շատ կարճ ժամանակում 1 միլիոնից պակաս բնակչությունից դառնալ 8-9 միլիոն եւ երկիրը սարքել պաստորեն հայրենիք ամբողջ հրեական հրեա ժողովրդի համար։ Մենք պետք է սա վերցնենք, մենք պետք է այլ ուրեմն սփյուռքների եւ գաղութների ուսումնասիրությամբ զբաղվենք։ Սա մի օրվա գործ չէ, երկօրվա մեծ աշխատանք ունենք, այո։ Մենք պետք է մաքրվենք եւ Հայաստանում, եւ դրա միջոցով մաքրենք սփյուռքը, որտեղ սփյուռքն էլ գիտեք միատար չէ, սփյուռքին էլ չի կարելի աստվածացնել եւ ասել նրանք բոլորը։ Հիմա այս որ ասում ենք Հայաստանում կոռուպցիա կա սփյուռքի նկատմամբ, ես կարող եմ նաեւ հակառակը ասել, միանալով ստեղի կոռուպցիոներների հետ նույն գործը արել են սփյուռքի ընդհանրենք գործիչները, հասկանում եք, բիզնեսմենները։ Մեծ աշխատանք է սպասում ամենայն դեպս։ Այո, դուք եթերում եք, լսում ենք ձեզ։ Բարև ձեզ։ Կներեք ձեր ձայնը, ընդհատվում է կամ ձեր դիրքը փոխեք, կամ նորից պետք է զանգահարեք։ Այո։ Եթե կարող եք դիրքը փոխեք եւ ասեք։ Չէ, չի լինում, ես կխնդրեմ, եթե կարելի է դիրքը ձեր փոխեք, մի քիչ ուշ նորից փորձեք զանգահարել։ Ես գովազդ եմ հայտարարում եթերում, մի քանի վարկյան անցնենք, կրկին կվերադառնանք տաղավար եւ կշարունակենք եւ ստանալ հեռախոսազանգերը եւ զրուցել պարոն Նավասարդյանի հետ։ Գովազդ է եթերում։ Հոստատիտողներ, հիշեցնեմ, որ մենք ուղիղ եթերում ենք աշխատում եւ զրուցում ենք արտակարգ եւ լիազոր դեսպան պարոն Արման Նավասարդյանի հետ եւ մենք ունենք հեռախոսազանգ։ Այո, լսում ենք ձեզ, դուք եթերում եք։ Բարև ձեզ։ Շատ շնորհակալություն ձեր հաղորդումը, շատ ուրախալի ենք։ Առաջինը Ռոբերտ Քոչարյանին դիգուն պետք է գաննեն, ոչ թե դադախալները, ամբողջ հայությունը ոգի պետք է գաննի, դիգուն գլինի։ Երրորդը Լևոն Դերբիդրոսյանին, Սերժ Սարկիսյանին և Քոչարյանին երեքին միասին Երևանի հրամարակը պետք է գաղեն, ինչպես Սադամ Հուսենին գաղեցին, շատ շնորհակալություն։ Թիկունք լինի պարոն Փաշինյանին, չէ, սիրելի հեռուստատիտող։ Այո, այո։ Բարի, այստեղ այսպիսի հարց է, շատերը ուզում են գաղելու հարց։ Ну կարող եք կախելուց սկսենք, հետո օգնելու մասին կխոսենք։ Շատերն են վերջին շրջանում ասում, որ Փաշինյանին պետք է օգնել, Փաշինյանի կողքին լինել, ինչ եք կարծում։ Ինքը պատրաստ է լսել քննադատություն, ինքը պատրաստ է լսել մասնագետներին։ Փաշինյանը ժողովրդական տրիբուն է, սպառով եթե կարելի ասել, հեղափոխական, ինչեւ ուղնոցուցը, քաղաքական գործիչ։ Եվ այն, ինչ որ նա արեց, դա անհավանական էր։ Նույնական անգամ փորձված մարդիկ քաղաքականության մեջ հույս չունեին նման հանգուցալուծման։ Հիմա գալով իշխանության, իրոք ճիշտ եք դնում հարցը, նա պետք է հնարավորինս աշխատի կոլեկտիվ մտածողության և մասնագետների հետ, առանց դրա շատ բարդ և դժվար կլինի։ Որովհետև այնպիսի խճճված իրավիճակում է Հայաստանը բոլոր ուղություններով, և տնտեսական, և քաղաքական, և ֆինանսական, բոլոր ուղություններով կարիք կա լուրջ մասնագետների։ Գիտեք, հեղափոխությունները ընդհանրապես հետաքրքիր երևույթ են, և այն հեղափոխությունը, որը հրաժարվում է այն ժառանգությունից, որ կա, և քաղաքական և մշակութային և ամեն առումով, նա որպես կանոն կորցնում է։ Դա կարծեմ հենց Փաշինյանը լավ հասկանում է, ասելով, որ մենք ջարդ չենք անելու կադրային, բայց դրա կողքին, քանի որ ժամանակը շատ կարճ է, դեռևս
դժվար է այդ բոլորը բաները տեսնել եւ ըմբռնել։ Պետք է նորից ձեր ասացին, պետք է շարունակել աշխատել եւ առաջ տանել այն սկզբունքները, որոնք դրված են հիմքում։ Բայց մի բան ասեմ, տեսեք, հետաքրքիր հարց է տալիս։ Իրադարձությունները այնպես են զարգանում, որ կարծես թե այդ թավշա հեղափոխությունը, որը որպես ոչ վենդետա, որպես ներողամտություն, որպես հումանիզմ, երբ որ առաջ է քաշվում, կարծես թե մյուս կողմից այդ հակահեղափոխական ուժերը դրան տալիս են ուժեղ հակահարված, ինչպես եղավ հիմա, ինչպես փորձում են անել ամեն անգամ։ Այնպես որ գիտեք, պետք է որոշ ըստ երևույթին գործելակերպեր պետք է վերանայվի եւ արագացվի, հա։ Թավշա հեղափոխությունը լավ է, բայց ես ասել եմ մի առիթով, որ թավշա ձեռնոցներով հաճախ դա չի լինում։ Այնպես որ պետք է որոշ բաներ հնդածս նայվի եւ բերվի ընդհանուր հայտարարի։ Այս առաջարկը կախաղանը։ Իսկ առաջարկը դե կախաղանը դա։ Մենք երևի թե քաղաքակիրթ ազգ ենք, երևի թե տենց անում։ Դե դա քաղաքակիրթ ենք, դրա համար էլ այսօրն ենք ասել, բայց դե ճիշտ եք համարում։ Կախելը։ Այս պահանջը։ Չէ, իհարկե։ Իհարկե չէ։ Եվ դա իհարկե ռեալ չէ Հայաստանի համար, բայց պատժել։ Պատժել։ Ես արդեն ասեցի, դուք կարդացիք, գողը պետք է նստի բանդ։ Սա անպայման։ Մենք լսում ենք ձեզ, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ես ուզում եմ իմանալ, երկրագունդի իհարկե այսպես մի տեղ չերել, որ մարդիկ գողերը մտնեն պարլամենտի եւ սպանեն տվյալ երկրի ուղեղը։ Եվ երկրորդը, ինչի՞ չեք ասում, որ գողը կպաշտպանի գողին, թե ազնի մարդը կպաշտպանի գողին։ Ուրեմն իրանք իրանց փողից ելնելով պաշտպանելու համար ելում են պաշտպան, ուրեմն դրանք նման բանդիտներ են։ Եվ երկրորդ մի խնդրանք ունեի, Սեր Սարգսյանի օրոք Սեր Սարգսյան կնացել էր Մանգալու և նախքան գնալը ասեց, որ պետական բուջեում կա 13 միլիոն փող զինվորական, և հանգած վերադառնալուց ասեց, որ մսխել են այդ փողը։ Ասացի, խնդրեմ, եթե բանկի մգից որ բռնեին և կիմանային փող տարավ, ուրեմն մեծականակ գումարը հասավ Սեր Սարգսյանի և դրա համար ոչինչ չարեց։ Շնորհակալություն։ Հարցերից մեկը այդ դե պարլամենտը հիշեց 99 թվականի սպանությունները։ Ես կարծում եմ պարլամենտը հերթի մեջ է բացահայտվելու համար։ Եթե պարլամենտի հարցը, այո, օկտեմբերի 27-ը չբացահայտվի, ինչպես նաև մարտի 1-ը, դժվար կլինի հետագայում բացառել նման երևույթները եւ դժվար կլինի կառուցել այն շենքը, որը գծագրված է այսօրվա, ուրեմն, այսինքն դեռ բացահայտումները տանելու են դեպի հոկտեմբերի 27, մենք այժմ այդ փակած չենք համարում։ Երկրորդը այս միտքն էր, որ ենթադրում եմ, գուցե ես սխալ հասկացա, փաստաբաններին էր վերաբերում, թե ինչու են ազնիվ մարդի գողին պաշտպանում, ինչ էր նշանակում գողը կպաշտպանի գողին, ազնիվ մարդը կպաշտպանի արդյոք գողին։ Դե իրավաբանությունը ենթադրում եմ, որ դա ամբողջ գիտություն է, որը ունի իր օրենքները, իր կանոնները, եւ անգամ եթե մարդասպան է, անգամ եթե վերջին հանցագործն է, փաստաբանական ինստիտուտը նրա համար է, որ նրան պաշտպանի անկախ որևէ բանից, կստացվի թե չի ստացվի։ Հիմա սա այստեղ այդ երևույթն է, թող պաշտպանեն, եթե կարողանան համոզել, թող համոզեն, որպեսզի իրավունքը գերակայի, բայց ես չեմ կարծում, փաստաբաններին, պաշտպաններին մեղադրել, որ նրանք պաշտպանում են, երևի թե ճիշտ չէ, եւ նրանց այդ ինստիտուտին չի կարելի հայհոյել եւ սպառնալ, ես կարծում եմ մենք այդ բաներից պետք է ազատենք։ Մի ուրիշ հարց էլ կար փողը։ Երրորդ հարցը, ճիշտ ասած, այդ Սեր Սարգսյանի հետ կապված փողերի յուրացում, փողերը հետ եկան, առաջ գնացին, եթե դուք հիշում եք։ Ես կարծում եմ, չգիտեմ, իհարկե մանրամասը այդ մեխանիզմները, բայց այդ պիրամիդա, այդ բուրգը, որ կառուցված էր օլիգարխիկ եւ որի գագաթում երկրի ղեկավարն էր, եւ նկատի ունենալով
Հայաստանի քաղաքականը, ասում են, որ մեզ մոտ դիկտատուրա չէր, բայց մեզ մոտ ավելի մոտ էր դիկտատուրային, քան թե ավտորիտարիզմին։ Եվ եթե այդպես շարունակվեր, անպայման կհասներ դեսպոտիզմի, դիկտատուրայի իշխանության։ Այս պայմաններում հնարավոր չէ նման մեծ գումարների կորուստը կամ անհետացումը առանց առաջի դեմքերի գիտության կամ մասնակցության։ Մենք հեռախոսա զանգ ունենք, որը կորավ աչքիս։ Պարոն Ավասարդյան, վերադառնանք մեր հետևյալ հարցերին։ Մենք YouTube-ում, չգիտեմ, մենք այս ներքին հարցերն ենք անընդհատ քննարկում, բայց կա նաև արտաքին հարց, որը մեր YouTube-յան մի դիտորդ է բարձացրել։ Եկեք համբերատար լսենք այս YouTube-յան հարցը, որովհետև նա շատ վաղուց խնդրել է մի մասնագետի այս հարցը ուղենք։ Իրանի հյուսիսարևելքում ապրում է 20 միլիոն նից ավելի ազերի։ Իսրայելը ԱՄՆ-ի եւ Ադրբեջանի միջոցով ցանկանում է Իրանը ներսից բունտերի միջոցով թուլացնել եւ ռազմական գործողություններ սկսել։ Ազերիները առավոտվանի ծիրիգուն տարիներ շարունակ գլուխները մցրել են, որ Իրանի նշված տարածքները պետք է դառնան իրենց երկրի մի մասը, իսկ իրենց ժողովուրդները միանան իրար։ Դա է հիմնական պատճառը, որ Արցախի կոնֆլիկտի պատճառով նրանք այդքան զինել են, թե նրանց այդքան զինել են թե Իսրայելը, թե Ռուսաստանը։ Նշածս հարցի պահով Արցախը շատ մեծ վտանգի տակ է այսօր, եւ երկրորդ հարցնեն նույն մարդը տալիս, Ադրբեջանը օգնություն է խնդրելու միջազգային հանրությունից, որ օգնեն իրեն պաշտպանել Իրանի ազերիների բնակչությանը, նա իր օթային եւ ցամաքային տարածքը տրամադրելու է ԱՄՆ-ին, որ իրեն օգնի։ Քանի որ Արցախը ճանաչված չի ՄԱԿ-ի կողմից, ԱՄՆ-ն կարող է օգտագործել Արցախի օթային ու ցամաքային տարածքները առանց հարցնելու Հայաստանին կամ Արցախի իշխանություններին։ Այստեղ է ամենամեծ վտանգը։ Սկսեմ վերջից հարցը։ Այո։ Ես գրեթե բացառում եմ նման դեպքերի նման զարգացում օգտագործել Արցախի տարածքը, ուրեմն Իրանի դեմ, հա, բանի կողմից, Ամերիկայի ինչ, այդպես էր, չէ՞։ Այո, այո։ Հակառակը, քանի որ Արցախը չճանաչված երկիր է, համարվում է Ադրբեջանի։ Ես ուրիշ բան կարող եմ ենթադրել եւ պատկերացնել, որ դեպքերը զարգանան այնպես, որ Ադրբեջանը նման դերակատարություն ունենա, որովհետեւ նման իրադրություն եղել է, նրանք օգնել են եւ փորձել են օգնել Իսրայելին այդ առումով, հա, եւ սրանք շատ մետաքիր պահեր են դրա վրա, նաեւ քաղաքական առումով եմ ասում, նաեւ ավելացնենք ատրպատականի հարցը, այդ 20 միլիոնանի հիմա իրոք այդ վտանգը կա, իրոք Ադրբեջանը ամեն ինչ անում է, բայց Ադրբեջանը նաեւ հարաբերություններ ունի եւ ոչ միայն երկու կողմ հարաբերություններ ունի, այլև դաշնակցային հարաբերություն ունի Իրանի հետ։ Հիմա Հայաստանի, ես միշտ ասել եմ, շեշտել եմ եւ նորից եմ ասում, Հայաստանի դիվանագիտության խնդիրներից մեկը պետք է լինի այս բոլորը այնպես մեկնաբանել, զարգացնել եւ աշխատել Իրանի հետ, որպեսզի, եթե կոպիտ ասելու լինեմ, սեպ խրվի Իրանի եւ Ադրբեջանի միջեւ, ինչպես նաեւ Իսրայելի եւ Ադրբեջանի միջեւ։ Միջայլոց ես մի հոդված ունեի նման, որը շատ մեծ աղմուկ բարձրացրեց եւ Ադրբեջանում եւ Իսրայելում, Ջերուսաղեմ Պոստը գրել էր, որ Նավասարդյան այսպեսի կոչ է անում։ Այո, ես նման կոչ եմ անում, որովհետեւ քաղաքականությունը այնպեսի մի բան է, որ պետք է օգտագործել այն թուլությունները եւ այն սայթաքումները, որ տեղի ունենում մեր ճշնամիների ճամբարում։ Շնորհակալություն, պարոն Նավասարդյան, ցավոք սրտի, սիրելի հեռուստադիտողներ, մեր եթերաժամն ավարտվեց, շնորհակալություն հետաքրքիր զրույցի համար։ Վստահ ենք, որ ամեն ինչ լավ է լինելու, չէ՞ պարոն Նավասարդյան, մենք արդեն առողջացման և ուժեղացման ճանապարհին ենք։ Աստված մեզ օգնական։ Աստված օգնական։ Բարին ընձեզ, ձեզ հետ էր Գայանե Առաքելյանը, ցտեսություն։